Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Կոտայքի մարզային քնչական վարչության Չարենցավանի քնչական բաժնում շարունակվում է երկու անձի սպանության, երկու անձի նկատմամբ սպանության փորձ, բնակարանի անձեռնմխելիությունը խախտելով հարևանիտուն ներխուժելու, ինչպես նաև բենզալեցակայանի աշխատակիցների նկատմամբ ավազակություն կատարելու դեպքերի արդիվ քնվող քրեական վարույթի նախաքննությունը։ Վարույթի շրջանակներում որոնվող ենթադրյալ հանցագործություն կատարած Կոտայքի մարզի արզական գյուղի 46-ամյա բնակիչ Զորիկ Մելքոնյանը 2022 թվականի սեպտեմբերի 3-ին ժամը 3:15-ին ներկայացել է ոստիկանության Չարենցավանի բաժին, ձերբակալվել և հարցաքննվել է դեպքերի հանգամանքների շուրջ, տալով ինքնախոստովանական ցուցմունք։ Իրականացված վարութային և քնչական մեծածավալ գործողությունների արդյունքում պարզվել են դեպքերի ապացուցողական նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ շարժառիթը։ Ձերկ բերված բավարար ապացույցների համակցությամբ 46-ամյա տղամարդում մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի 2-րդ մասի 9-րդ կետով, 155-րդ հոդվածի առաջին մասով, 44-155-րդ հոդվածի առաջին մասով, 2 դրվակ, 207-րդ հոդվածի առաջին մասով և 252-րդ հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետով։ Միջնորդությունը ներկայացվել դատարան, նրա նկատմամբ որպես խափան միջոց կալանավորում կիրառելու վերաբերյալ, ինչը բավարարվել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցառումներ դեպքերի բոլոր հանգամանքները պարզելու, օբյեկտիվ և բազմակողմանի քննություն ապահովելու, ցուցմունքներում մատնանշված հանգամանքները ստուգելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։